Բարև ձեզ, սիրելի երեխաներ, ես ձեզ կպատմեմ կատվի մասին, կատուն գնեց մեքենա, որ էլ գործից չուշանա, չասեն ամբան կատու է, միայն ձրի ուտում է, բայց այդ կատուն բարեկիրտ, նաև շատ էր բարեսիրտ, հենց առաջին կանգարում, դուրն ու բացում է գորում, հեյ, շտապեք, մստեք, կտանեմ, ուր որ կուզեք, Շնաստանից կատվստան, վերջիկեն Մկստան, լծվում են, հրմշտում են, ճաղացպան մուկ, պահակշուն, նաև մուկ գողու ամբան, նաև շուն կրվազան, տրտնջում է մեքենան, բերը շատ է, ասեք ոնդ գնամ, կդրդրամ զայրացած, մինչև մեկը չիչնիցած, բայց ով կուզի իչնեցած, ուշանում է իպրև թե, և ծիպված սուսուպուր, ինքն է ելնում դուրս, առաջվա պես վազրեված, գործի հասնում հազին հաս